է, նրա մոտ եմ, ասում եմ, ասում է, ինչ ձևի ձի է, բա, ասում եմ, խայտառակ, այդ տղերքից մեկը շոֆերներից, ասեց, ախպոր պես թարգեք, արա, ամբողջ ավտոների մեջ, 120 ավտոյի մեջ լսվում, ասեց, արա, Վարդան Մամիկոնյանն է։ Բոլորները բռնե ընկել են սաղ։ Ասում եմ, ախպեր, կլիենտները ասում են, էլ ձեր աքսից չենք օգտվի։ Էս սաղը թե կտենց։ Խայտառակ։ Ինչ Վարդան Մամիկոնյան։ Ո՞րն է ձիավորը։ Սասունցի Դիսպեչերն ասում, արա, ավտոն կանգնեցրա, հարմար տեղ կար, կանգնեցրա, մեկին հարցրա, դու որտե՞ղ ես։ Ուրեմն էսի կանգնեցրել հա, ձենը լսում առաջ, ասում է, մի րոպե էլի, էս որ մասն եմ, ընդից գոռում է, կայարան, արա, կայարան։ Սասունցի Դավիթ Էլացի։ Սասունցի Դավիթ, ասում է, ձիով, ասում է, մեկը բան է, այն դիսպեչեր ասում է, թուրքաձևը, ասում է։ Դե Մամիկոնյանից է, նե։ Այսօր այդ բոզի տղեն լիքը կարգավիճակում ունի Երևան։ Այդ Մամիկոնյանի արձանը շաքարակն է։ Ինքը համարվում է այսօր երևանցի։ Իր երեխեքը, թոռները։ Բա։ Ներնում երևանցու ժամում, երևանցին գնաց։ Երևանցին այսօր Սիբիրում է։ Մագադան, Ուրալյան լեռները։ Գնաց, գլուխը վերցրեց գնաց։ Ահավոր բան է։ Այդ բան կոռիկը լրին չէր էլի, որ ասեր դրանց պատի տակ սատկացնել փակ քաղաք է Երևան մի թողեք։ Նա մի աշխարհի յոթ ջհուդ է, բա գիտես այդ Կոլյայի ձորը ովքեր են ապրում, երևանցին ա, Բարգևանդ, Կլրավանդ, ինչ անուններ ասես դեռ։ Եղել են ղարաբաղցին եկել լսվել ա, դե 20 տարի հետո ապացուցի, որ այդ ղարաբաղցի ա։ Դες կարա։ Երևանցի եմ ապրում։ Պապը կամ երևանցի տղա եմ ապրել։ Չէ, բայց ակեն ակցենտը կա քիչ թուրքական ակցենտ կա, չէ՞։ Նրանք ջոգեն։ Երևանը փակ քաղաք է, փակ։ Հա, էդի ճիշտ է։ Ինչ թողեն, է։ Դասից դաս չգային, չէ, Եվրոպայի այդ բաները չներխուժեին, այդ էքսկուրսիայի բան, դե։ Ծիածանագույն։ Երեխեքին բերեն, բերեն, նայեն։ Տես բաներ չպիտի, սխալ է։ Հետո տես Ռուսաստան լավ, պասպորտները անհատական մոտենում ստու։ Հիմա Նիկոլը որտեղից է։ Երևանցի է։ Հենց էդ է, հենց էդ է կործանում երկիրը։ Երևանցի չէ, մենակ Դեմիրճյանն է Երևանից։ Ալեն Սիմոնյանը երևանցի է։ Էլի Դեմիրճյանը երևանցի չի, բնիկ երևանցի է եղել։ Կնիկն էլ։ Տպագրիչները ծնվել մեծացել Դեմիրճյանը։ Հա, ես հիշում եմ։ Կնիկն էլ լավ կնիկ էր։ Ռիմա Աղասունն է։ Շատ լավ կնիկ էր։ Երևանցի։ Որ Դեմիրճյանը երևանցի չէր, բա հենց ո՞ւր էր։ Բա որ ընտրում են, պետք է երևանցին ընտրեն, ոչ թե տենց դրսի։ Մանավանդ երկրի ղեկավարը բերայու երևանցի։ Ու նայեն իրա ազգությունը, ընտանեկան վիճակը, լրիվ պետք է առաջ տենց էր, չէ՞, ԿԳԲ-ն ստուգում էր նորեղ։ Արա Ճարխու Ֆալակյանին բերին դրին վարչության պետ Հետո նամակ ունեմ, սա լենինականցի դառան միլիցիա։ Հետո պետք է դատված չլինի, այդ բաներ մինուս էր, մինուս էր իրանց համար, չէ՞։ Ես հիշում եմ լավ ջան։ Դատված մարդուն Բարեկամներին գլուխ բաներ անում, զննում էին։ Ոչ աղջիկ են տալի, ոչ աշխատանք։ Սպեկուլյանտներին դրանց։ Չունին էլի, երկրները չունին։ Եվ ճիշտը դա է լավ։ Մարդուն ինչով են ճանաչում, այ այդ ձևով են ճանաչում, ճիշտը դա է։ Այն ինգերս որ զանգում էր, ես գյոթերի լսում եմ, չասեմ, բորդեի բաժնի պետներ, մի պետ է, խոսում է հետ մեկն է։ Ասում եմ, հումոր անողի մերը կունես դու։ Գյոք ջան, մի հատ բան պատմում, ասում եմ, ով խաբում է, ով հումոր անում, դու նրա մերը կունես։ Մարոց այ ապրել է ճիշտ կպուրես, ես քեզ չեմ հավատում։ Ազավիկի մոտ նստած եմ, ասում եմ, միլիցիայի վարչությունը։ Հարցնում է, եկել է միլիցիան, ասում է, դպրոց գնացել ես։ Ասում է, հա։ Որ դասարան ես ավարտել, 10-րդ։ Նա, դանի վաղտից գնացել եք, որոշենք։ Չեն տնում, ոչինչ թուղթ չի տնում։ Մեկը մտավ, ասաց, դպրոց գնացել ես, չէ, ասաց, նախին էի տանում։ Հորս մի օր պապան էր տանում, մի օր ես նախի անում սարը։ Լավ է, դպրոց չես գնացել, չէ։ Երկուշաբթի գետաս գործի գնա, որ շորնոր ստանաս, լեյտենանտ, լեյտենանտ, առասնում հումոր ես անում, խաբողի մերը կունես դու ասաց։ Սրանք փաստորեն միլիցիա դպրոց ավարտածին չեն ընդունում։ Այդտեղ են ասում, նախիրը, պապան մի օր ես եմ տանում, մի օր երես նախիրն անում են ծառը, տենց կաթը, բանը, օգնում են, բան, լեյտենանտ, երկուշաբթի գործի ես։ Մենք նրանց մորը ցցնեմ, սրանք ավտո վարող կարան բռնեն։ Հիմա դու փող գնդապետ ա լինում, ընկեր թոշակ ա գնացել։ Հիմա դու գնդապետ, փող գնդապետ ա։ Իսկ կյանքը անորոշ վիճակ է։ Ժողովրդի վիճակը անորոշ է։ Իբր երկրի ղեկավարը դպրոցն ավարտել է Նիկոլը։ Չոր դասարանից հանել շպրտել են դուրս։ Ոչ ինստիտուտ ավարտել, ոչ գիտություն։ Աշկերի չրին խաբում մարդկանց։ Դե դիտեն, դիտեն, դեն։ Ամեն ինչից հասկանում եմ։ Հա։ Բազմակողմանի։ Ասես, օդը կասի, «Բա, ես լյոչիկ մարդ»։ Օդից խոսած լյոչիկ ա, ջրից խոսած մայրակ ա, ցամաքից խոսած դերսանտ ա, ամեն ինչն ա։ Ուզում ես ասա կուժարիկ, հա, կուժարիկ, բժշկությունից, ինչ բժիշկ ա։ Ոչ նրանց հետ էլ ափսոս կունեմ նրանց մաման։ Նիկոլս տանց ափսոս ա։ Բայց ինչ հետաքրքիր ունակություններ են, չէ՞ դրանք։ Ամեն մարդու մոտ էդ չկա մի Չի կարող, դենց սուտ ոչինչ չի կարող, հա։ Կան, բայց քիչ են, էլի, ասենք։ Ուրեմն խնդիրներ ունի, չէ՞, գժի, աբան թուղթ ունի, առողջական բանը գժոտ ա։ Որ դեպուտատ էր, ասենք, այն Այվազյանը ասում էր, «Արա, մի խոս, մի խանգար»։ «Արա, դու ես»։ Այն բոսի տղա մի հատ Այվազյան կար։ Սա հանգեր, մանգեր, սա տալնեց։ Լսափողն էլ անջատում էին իրան։ Քունես մերը գնաց։ Հայաստանից։ Խոսափողը անջատում էին իրա, չէ՞, շատ ժամանակ։ Նիկոլի։ Շատ ձայն չէին տա, որ դե Դե դրա պիտի բերանը քունեն, ինչ խոսափող։ Չէ, պահերներում անջատում էի, ես հիշում եմ։ 20 րոպեում միջում էր վեգանում։ Հենց իրան անուններն էլ չգիտեմ, են Էջմիածին ինչ էր, Սեյրան Օհանյան էր, Սեյրան Սարոյան։ Հա, Սարոյան, լավ էլ գիտես, Արմար, այդ երեխեքին։ Այդ գիտես որտեղից իմացել եմ, որ բռնել էին բանի համար։ Հա, Մամեդին։ Ահա, որ ասում էր, ես չեմ իմացել, Մաշա Միտվեզ եկա։ Դա այն էլ ասում եմ, Նիկոլը մեզի կուրկուրի ձակը սարքե քո համար, դե մեռած մարդը չեմ ուզում քրφեմ։ Այդ պիտի սենց վիզը բռնեն, ջարդեն, շպրտեն։ Ազգային ժողովից, որ այսօր այդ ութ երկա եռաբլուրը Արցախը։ Սեյրան Օհանյանն են, բաներ են, ժիվոյ, թուրք չեն տեսել, Մարիամ ջան։